Առաջին է խելաց երեխայր, շատ ընկերասեր էր մտերիմ, հարույկ ժիր, միշտ առաջադիմ ուսում սովորող, միան լավ բան էր կանան իրա մասին ասել, ուսման հետ սերուն էր, սիրում էր սովորել, իմ եղբայրներն է երկուսն սպայն, միշտ ասում էր, որ ուզում է օրինակ ծառայի, ուզում եմ եղբայրներին մաղեմ, զինվորական համազգեստ իմ համար է։ Նվիրված ընկեր էր նա։ Շատ։ Հանգիստ տղա էր, եթե իրան բան չասեն, ինքը բան չեր անի հաստատ։ Մոգեսաղ յուղը իսկականից շոգի մեջ այլ միջև իմ այդ կատարվածից։ Չենք սպասում, որ տնց բան կարա լինի։ Խելոք երեխա էլ էլ, մնացել, ծառայել, հետո ոնց ասեմ, շատ լավն ենք տեսել, վատ բանը չենք տեսել, գնացել մնքում էլ կոյան ծառայել եկել հետ, մնացել բանով, հետո եկել Վազգեն Սարգսյան ու տենց ստացվել, նրանից վատ բանը չենք տեսել։ Ընտանիքը աշխատող տղա էր, արգածիկը, առավոտ ասենք մենք իրար համարյա չենք էլ տենում, ժամին գնում են, ժամին գալի որ մութ առնում, իրար չենք էլ տենում, բանվորություն ու անում աշխատում, բերում մի կերպ ընտանիքը պահում էր։ Այկազին ես վերջ տարիներ ես ինչ-որ գնացել է սովորելու, չեմ էլ տեսել, մի երկու անգամ ճամփին եմ հանդիպել, գլուխ կա գալի, գլուխ կա գնեմ, բարև էր տալի անցնեմ, հանգիստ խելոք, ընդունակ երեխա էր, աշխուր, թուրք հաներ մի կերպ կընդունեինք էլի, իսկ որ դա հայերն են անում էր իր հետ, աղբեր ասած իրար հետ հաց են ուտում, քնում ելնում, դա մի քիչ անտանելի բան։ Գիտեմ, որ կարիքավոր ընտանիքը, շատ քեսիպ, միայն հայրն է աշխատելիս եղել, բերել տունը պարը, չկավոր, շատ չկավոր ընտանիքը, լսելու բորս էլ խելագարվում ենք, ինչ ասենք, որ հայ կողմից այդ է եղել, ոչ թե ասենք, սամանը պաշտպանելուս, այ հայ է։ Սամանումներին հայտնանում։ Հետև շատ վատ, բորս էլ ապշած ենք։